Երկու տարում Ստեփանակերտի Արցախ թաղամասի հարևանությամբ 16 հարկանի երկու շենքը կառուցվի։ Գործարար Համլետ Վաչենանցի ֆինանսավորմամբ ծրագիրը կիրագործվի սեմ ժամկետներում։ Վստահեցնում է բնակելիները կլինեն հարմարավետ, իսկ ծրագիրը շարունակական։ Ցանկություն կա, որ ասենք հայրենիքում շենացնենք, հայրենիքում կառուցենք այն շենքերը, որ իսկականից մարդիկ տեսնելով ցանկություն հայտնեն ապրել այդ շենքերում։ Բազմահարկանի, բազմաբնակարան շենքեր, Սեսմակայուն, գեղեցիկ սիրուն, սա մեր հայրենիքն է, մենք պետք է շնորհենք։ Հայրենիքում ապրելու երիտասարդների կամքին ավելանում են կառավարության և բարերարների գործուն քայլերը, նկատում են Արցախի թեմի հոգևորականները, ապագա սերունդներին ուղերձը նոր թաղամասի հիմքում է, հիմնարկեքի արարողությանը մասնակցել է նաև նախագահ Արայիկ Հարությունյանը։ Մենք կունենանք բարեգործական ֆոնդ, որտեղ ասենք մենք էլ մեր կողմից ինչքան հնարավորություն լինի կօգնենք մեր ժողովրդին։ Եվ կաշխատենք ինքնարժեքը հնարավորինի չափ, ասենք, հասնենք այն մինիմումին, որ մեր ժողովրդի համար, ասենք, հարմարավետ լինի այդ բնակարանների հետ ստանան։ Բարեգործական միջոցներով Ստեփանակերտի Թումանյան 93 հասցեում կառուցվող 10 հարկանին պատրաստ կլինի 2021 թվականի սեպտեմբերին։ Քարավան ընկերությունը նույն ժամկետներում կավարտի նոր թաղամասի շինարարությունը։ Ավարտենք հասցնում բետոնային աշխատանքները, զուգահեռ ընթանում են նաև տանիքի աշխատանքները։ Շինարարության որակը երկրի ղեկավարը ստուգում է անձամբ։ Այս թաղամասում կառուցվում է 187 բնակարան, սակայն չի բացառվում, որ բնակարանների թիվն ավելանա, թաղամասն էլ ընդարձակվի։ Բնակարանները լինելու են 2-սենյականոց, 3-սենյականոց և 4-սենյականոց բնակարաններ, որոնց միջին մակերեսները 2-սենյականոցների նախատեսված է 72-73 քառակուսի, 3-սենյականոցների միջին մակերեսը 93 և 4-սենյականոցներին մինչև 115 քառակուսի մետր։ Նախագահ Արայիկ Հարությունյանը նաև Պարսեղով փողոցի բազմահարկերի շինարարությանն է հետևել։ 15 հարկանի շենքում նախատեսված է 120 բնակարան, 176-ը նախատեսում են կառուցել համալիրի երկրորդ հատվածում։ Սկսված են աշխատանքները մի այլ բնակելի համալիրի, բաղկացած 4 բլոկ սեկցիաներից, իրարից կարով առանձնացած։ Նրանք կազմեն 176 բնակարան, ընդհանուր 1600 բնակելի մակերեսով։ Ստեփանակերտի ամենամեծ թաղամասերից մեկը կկառուցվի Տիգրան Մեծ փողոցում, մյուսը Ազատամարտիկների փողոցի վերջնամասում 5 հեկտարի վրա։ Շինհրապարակներում առայժմ քանդում են 5 շենք շինությունները։ Նարեկ Սահակյան, Հովիկ Առաքելյան, օր